Հալիձոր թաղամասում օրերս տեղի ունեցավ նոր խաղահրապարակի ու զոհված ազատամարտիկների հիշատակին կառուցված խաչքարի բացման արարողություն։ Խաղահրապարակի կառուցումը սկսվել էր Կապանի նախկին քաղաքապետ Արտուր Աթայանի օրոք, ով ընդառաջել ու առաջինն էր ֆինանսական աջակցություն ցուցաբերել բնակիչների նախաձեռնությանը։ Թղամասի 4, համար 1, 2, 3 և 4 շենքերի բնակիչները ևս գումար են հավաքել ու իրենց իսկ ուժերով գործը ավարտին հասցրել։ Իհարկե, աշխատանքների ընթացքում նրանց օգնության ձեռք են մեկնել World Vision-ի Կապանի գրասենյակը, Նորոգշին ընկերությունն ու քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը։ Ցանկանում ենք շնորհակալական խոսք ասել բոլոր մարդկանց, ովքեր իրենց աջակցությունն են ունեցել այս գործին։ Եվ խաղահրապարակի, եւ այս հուշարձանի։ Բոլորից շնորհակալ ենք։ Շնորհակալություն Սամբելին եւ Բակին, բոլոր տղաներին, ովքեր օգնել են իրան ծրագրի իրականացման։ Եկան սպասում ես ծրագրի, բայց փակասում։ Խաղահրապարակն իրենից համալիր կառույց է ներկայացնում լողավազան, ճոճանակներ ու կարուսելներ, հանգստի տաղավար, նստարաններ և խաչքարի տեսքով ցայտ աղբյուր։ Քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը բնակիչների նախաձեռնությունը օրինակելի համարեց մյուսների համար։ Առաջին երկրի շնորհակալություն եմ այդ ունեմ ձեզ, այս բակի բնակիչներին և մարդկանց, ովքեր աջակցել են ու մասնակցել են ձեր այս ծրագրի իրականացմանը։ Ապրեք, թող մեր քաղաքի ցանկացած անկյունում նման փոքր թեկուզի նախաձեռնություններ լինեն, տեղի ունենան և մեր քաղաքը բոլորի շնորհ։ Շնորհակալություն ձեզ բոլորին և հույս ունեմ, որ այս թաղամասը կարճ ժամանակ հետո ևս հաջողություններ կարձանագրի ու ևս նման առիթներով մենք կհավաքենք, հավաքվենք ու մեկս մյուսին ոչ միայն շնորհակալության խոսքեր կհայտնենք, այլ նաև շնորհավորենք։ Նշենք, որ խաղահրապարակի կառուցման շինաշխատանքները տևել են մոտ 1 տարի և նախաձեռնողներին հաջողվեց ստեղծել այն, ինչ հենց սկզբից նախատեսել էին։Կապանի մշակույթի կենտրոնում 2 շաբթի մեկնարկեց արդեն ավանդական դարձած մանկական ամառային ճամբարը։ Ինչպես ամեն տարի, այս տարի էլ ճամբարի կազմակերպումն ու անցկացումը իրականություն է դառնում Dandy Precious Metals Kapan ընկերության հովանավորությամբ։ Արդյունաբերական հսկան մեծ սիրով է ներդրում կատարում հատկապես երեխաներին վերաբերող ծրագրերում։ Արդեն ամառային բակային ճամբարը դարձել է ավանդույթ, մի քանի տարի մեր Dandy Precious Kapan-ը հովանավորում է այս ծրագիրը և շատ ողջունելի ծրագիր է, քանի որ Կապանում ամառվա ժամանակահատվածում երեխաներին այդքան է զբաղվելու բան չի լինում և այն ընտանիքները, որոնք և ֆինանսապես ի վիճակի չեն իրենց երեխաներին որևէ տեղ ուղարկելու, ճամբար, ասենք Սյունիքի մարզից դուրս, նպատակահարմար գտանք, որ կրկին այս տարի հովանավորել այս ճամբարը, որի ընթացքում բազմաթիվ երեխաներ կմասնակցեն, ձեռք կբերեն ընկերներ, գիտելիքներ ու հաճելի ժամանց կունենան։ Ճամբարի առաջին փուլին շուրջ 120 երեխա է մասնակցում։ Ջոկատները 3-ն են՝ Արմենիա, Գանձասար, Բաղաբերդ։ Ջոկատավարների խոսքով մեկնարկել է դժվար, պատասխանատու, բայց եւ հաճելի մի շրջան։ Չնայած այս տարիների ընթացքում նրանք իրենց գործի փայլուն մասնակիցներն են դարձել, այնուամենայնիվ անհանգստանում են, ի վերջո գործ ունեն երեխայի հետ։ Աշխատել երեխաների հետ արդեն դա մեծ տրամադրություն է, իսկ արդեն նրանց ինչ-որ բան սովորացնեմ, որովհետև ամառը նրանք անպայման պետք է մի բան սովորեն, դպրոց գնալուց լավ հիշողություններով ներկայանան իրենց ուսուցիչներին, իրենց բարեկամներին։ Ամեն ջոկատ արդեն իր գործունեությունը սկսել է և կամաց-կամաց հունի մեջ ենք մտնում։ Առաջնորդվելու ենք նախորդ տարվա ծրագրով, ասաց մշակույթի կենտրոնի նորանշանակ գեղարվեստական ղեկավար Աստղի Գրիգորյանը, որը ի դեպ պաշտոնավարում է ընդամենը 6 օր։ Քանի որ ես նոր գերմասվար եմ, ծանոթացել եմ ծրագրին, բավականին հավանել եմ, հարկ չկար ինչ-որ բաներ փոխելու և ընթացքն էլ կլինի անակնկալներով, այդ փոփոխությունը կլինի դա։ Նախատեսված է մեկ ամսյա
շրջան, ամեն մի հերթափոխը երկու շաբաթ կտևի, բացի շաբաթ կիրակի օրերից իհարկե։ Եվ մոտավորապես 250 երեխա է նախատեսվում։ Անմիջմանը նախատեսվում է խառը խմորեղեններ, քաղցրավենիկ, հյութը սառը, պաղպաղակ կլինի։ Նախքան այս աշխատանքին անցնելը Աստղիկ Գրիգորյանն աշխատում էր Կապանի համար 8 նախակրթարանում։ Մասնագիտությամբ երաժիշտ է։ Երեխաների ամառային հանգստի կազմակերպումն էլ թերևս նրա համար աշխատանքային փորձաշրջան կհանդիսանա։ Ինչ վերաբերում է ճամբարականներին, ապա նրանք ոգևորված են ու սպասումներով լի։ Առաջին անգամ եմ գալիս, սովորում եմ վազել, խաղեր, մրցույթներ կազմակերպել, ամեն ինչ։ Մայրիկս ասել է, որ գրամ ճամբար այնտեղ լավ խաղեր են խաղում։ Ճամբարի կարևորությունը փաստելու համար նշենք, որ արդեն երկրորդ փուլի համար ևս հերթագրվածներ կան։ Dandy Precious Metals Kapan ընկերությունն առաջին անգամ կազմակերպել էր բասկետբոլի բացառաշնություն, որը նվիրված էր ավտովթարի զոհ դարձած ընկերության աշխատակից Վարուժան Առաքելյանի հիշատակին։ Եզրափակիչից առաջ ընկերության աշխատակիցները նախ ծաղիկներ դրեցին Վարուժի շիրմաքարին։ Առաջնությանը մասնակցել են ընկերության բոլոր արտադրամասերը, նաև վարչական բաժինը, որոնն էլ հարստացուցիչ ֆաբրիկայի թիմի հետ հայտնվեց եզրափակչում։ Թիմերից յուրաքանչյուրը փորձում էր առաջանցնել հաշվի մեջ ու նվաճել գավաթը։ Առաջնության փոխանցի գավաթի առաջին կրողը դարձավ ընկերության վարչական բաժնի թիմը։ Dandy Precious Metals Kapan ընկերության տնօրենի կողմից մրցանակներ ստացան նաև հաղթող թիմերն ու առաջնության ընթացքում աչքի ընկած լավագույն խաղացողները։ Աշնանը ընկերության արտադրամասերի թիմերին սպասվում է ևս մեկ սպորտային պայքար, այս անգամ ֆուտբոլից, որն ամենամյա բնույթ է կրում։ Հուլիս
Հունիսի 5-ին Կապանի մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ Միս և Միստր Կապան 2013 գեղեցկության, նորաձևության, հմայքի և տաղանդի մրցույթ փառատոն։ Ամենամյան դարձած այս փառատոնը սիրվեց թե հանդիսատեսի և թե մասնակից երեխաների ու նրանց ծնողների կողմից։ Այս տարի մրցույթն անցկացվեց 4 տարիքային խմբում։ Արդեն 9-րդ տարին է, ինչ անցկացվում է, շատերի համար արդեն սիրելի դարձած Միս և Միստր Կապան գեղեցկության մրցույթ փառատոնը։ Այդպես եմ կարծում, քանզի փառատոնը շատ ցանկալի երեխաների համար։ Երեխաների համար փառատոնը դա մի երազանքների աշխարհ է, գունեղ, վառ, հեքիաթային։ Փառատոնի մասնակցում էին 4 տարիքային խմբի երեխաներ, մրցակցությունը 4 տարիքային խմբերի մեջ էր։ Այս տարի մեծ տարիքային խումբը մեզ մոտ ավելացավ։ Մենք ունենք նոր մրցանակներ, տիտղոսներ, Միս Սյունիկ, Միստր Սյունիկ և փոքրիկ արքայադուստր տիտղոսը, որին արժանացավ Կատրինը, մեր շատ սիրելի փայլուն, հիացրեց մեր հանդիսատեսին և ժյուրի անդամներին։ Փառատոնին օժանդակել և խրախուսել է քաղաքապետ Աշոտ Հարապետյանը, ինչի համար իմ երախտագիտությունն և շնորհակալությունն եմ հայտնում։ Նաև իմ շնորհակալական խոսքն եմ ուղում Dandy Precious Metals Kapan փակ բաժնի տիրական ընկերության գլխավոր տնօրեն Հրաշ Ջաբրայանին, ինֆորմացիոն հովանավոր Խուստուփ հեռուստաընկերության գործադիր տնօրեն Սասուն Մանուկյանին, մանկական գեղեցկության սրահ Պինգո սրահին, նաև Պրինց ռեստորանային համալիրին։ Իմ գովնակություն եմ նաև հայտնում Պարուսույց Էրի Քոչարյանին, ովը երկամսյա ժամկետում աշխատեց երեխաների հետ, նաև իմ սիրելի ծնողներին, ովքեր ամեն ինչ արեցին և կանգնեցին մեր կողքին, որպեսի բարձր մակարդակով և ամեն ինչը կայանա։ Առաջիկայում կլինի գեղեցկության և նորաձևության միջազգային մրցույթ փառատոն, որին Կապանից նույնպես մասնակիցներ կլինեն։ Նախատեսվում է հուլիսի վերջում երեխաների մասնակցությունը հանրապետական Միս և Միստր Հայաստան մրցույթ փառատոնին և գալա համերգին, նաև միջազգային մրցույթ փառատոնին, որտեղ կմասնակցեն առաջի պատվավոր տեղեր զբաղեցնող երեխաները, որը կկայանա նաև նույնպես Բոդրում քաղաքում։ Այս տարի արդեն նրանք կներկայացնեն հայկական տարազը, տիտղոսը, երեխաների տաղանդը և արդեն նոր պարը։ Մասնակից երեխաներից յուրաքանչյուրը հաղթող ճանաչվեց տարբեր անվանակարգերում։ Սկզբից եկա, որ ուղղակի մասնակցելու համար, չեկա հաղթելու համար, մասնակցեցինք, 3 ամիս աշխատեցինք և հետո ասեցի, ես կարող եմ հաղթեմ, պետք է լավ պատրաստվեմ։ Իմ սիրտը շատ արագ էր և ես լարված էի, չէի կարում քայլեր։ Եվ այդպես վախենում էի շատ։ Ես ուրախ եմ, որ լավ եմ պարել, Միստր Կապան եմ դարել։ Քայլել եմ, վալս եմ պարել, պարել եմ սովորել։ Մրցույթի արդյունքում Միս Սյունիկ ճանաչվեց Սյունե Ջահանգիրյանը, Միստր Սյունիկ Դավիթ Ղազարյանը։ 3-ից 5 տարիքային խմբում Միս Կապան անվանակարգին արժանացավ Անջելինա Պողոսյանը, Միստր Կապան Նարեկ Հովանիսյանը։ 5-ից 7 տարիքային խմբում Միս Կապան Անի Սահակյան, Միստր Կապան Մուշեղ Գալստյան։ Մինի Միս Կապան ճանաչվեցին Գոհար Մալխասյանը, Գոհար Սերոփյանը, Մարիամ Ոսկանյանը։ Մինի Միստր Կապան Արտյոմ Մնացականյանը։